Շնորհակալություն Արգարժան նախագահություն, արգելի ներկաներ, նախ ուզում եմ ֆիքսել մի կարևոր ձեռքբերում ազգային ժողովի կանոնակարգ օրենքով առաջին անգամ խմբակցությունները հնարավորություն ունեն լսումներ կազմակերպելու եւ կարծում եմ այս տեսակետից ելքի նախաձեռնությունը օգտվելով իրենց հնարավորությունից նաեւ պարլամենտական մշակույթի ձևավորման ու զարգացման կարևոր հանգրվան է անկախ օրակարգային արձից ողջունում եմ նախաձեռնությունը Իհարկե, եկեք հիշենք, երբ է այս նախաձեռնությունը ի հայտ եկել։ Մեր գործընկերները նախաձեռնությամբ հանդես են եկել դեռևս 2.5-3 ամիս առաջ, երբ որ քաղաքական իրավիճակը արտաքին մի քիչ այլ էր։ Եվ ակնհայտ է, որ ժամանակի ընթացքում հարցի արդիականության և ընկալումների սրացման հետ կապված որոշակի նվազում կա, և սա լավ է, որովհետև ապացուցում է, որ քաղաքականությունը իրոք հնարավորի արվեստը եւ մենք այդ արվեստը դարձնում ենք հնարավոր նաեւ մեր արտաքին քաղաքականության մեջ։ Ինչ են ասում մեր գործընկերները։ Մեր գործընկերներն ասում են հետեւյալը. Եկեք դուրս գանք մի վերազգային տնտեսական միությունից եւ այդ հիմնավորման համար բերում են 3 տեսակի փաստակներ։ Ֆիքսում ենք տնտեսական միությունից դուրս գալու համար բերված փաստակները բաժանում են 3 խմբի։ Քաղաքական, տնտեսական եւ ռազմատեխնիկական։ Այսինքն ակնհայտ է ի սկզբանե, որ տնտեսական միության հետ շահ կապված ենթատեքստը միայն տնտեսական չէ, եւ նախաձեռնության տակ կա քաղաքականություն, այդ թվում նաեւ գլոբալ քաղաքականություն։ Ինչ են ակնհայտ է։ Եկեք հերթով փորձենք հասկանալ փաստարկների եւ բերված թվերի վերլուծությունը իրականության հետ։ Քաղաքական փաստարկների մասին խոսենք։ Գործընկերը քիչ առաջ թվարկեց, նում երևի մեզ համար ամենակարևոր քաղաքական հարցը Արցախյան հակամարտության կարգավորման հետ կապված, մեջբերելով, որ ԵԱՏՄ անդամ պետությունները միշտ չէ, որ հայանպաստ քաղաքություններ են անում։ Այո, ոչ բոլորն են հայանպաստ։ Մենք գիտենք եւ Բելարուսի եւ Ղազախստանի գործընկերների հետ կապված հայտարարություններ եւ այլն եւ այլն։ Բայց հիշենք, որ ԵԱՏՄ-ն նախ եւ առաջ ստեղծվել է Ռուսաստանի նախաձեռնությամբ եւ փաստացի ռուսական տնտեսության շուրջ։ Հետևաբար պետք է այստեղ այս հակափաստարկը ֆիքսել ու գնալ առաջ, որ Արցախյան հակամարտության դերակատարներից, կարգավորման դերակատարներից մեկը Ռուսաստանի Դաշնությունն է, որպես Մինսկի խմբի համանախագահ, իսկ այդ պետության կառուցողական կեցված Արցախյան հակամարտության լուծման գործում որևէ մեկին կասկած չի արվում։ Հիշեցնեմ, պարզապես ԱԳՆ արտաքին գործերի նախարար Լավրովի վերջին այս հայտարարությունները թե Բաքվում, թե Երևանում։ Ռուսաստանը խաղում է եւ խաղալու է շատ կարեւոր հանգուցային դեր այս տեսակետից։ Հետևաբար կապել ԵԱՏՄ-ն Արցախյան հակամարտության հետ, այդքան էլ ճիշտ ԵԱՏՄ-ից դուրս գալու նախաձեռնություն Արցախյան հակամարտության հետ այդքան էլ ճիշտ չէ։ Հաջորդը քաղաքական փաստարկներից վերվում է այն հանգամանքը, որ Հայաստանը դառնալով ԵԱՏՄ անդամ զրկվել է այլ տեսակի միջազգային քաղաքական անցուդարձերում մասնակցելու հնարավորությունից։ Կարծում եմ, այս հանրույթի առջև պետք չէ խորամանկել եւ խոստովանենք, որ ցանկացած վերազգային տնտեսական միավորում այո իր տակ ունի քաղաքական բաղադրիչ, անկամ եթե այդ միավորումը մաքուր տնտեսական է, որովհետեւ գլոբալ քաղաքականության մեջ վերազգային տնտեսական ինստիտուտները այնուհանդերձ քաղաքական են։ Եվրոպական միությունը նույնպես ստեղծվելով որպես բացառապես տնտեսական միություն, ածխի եւ երկփոխպատի վերածվում է կամաց-կամաց նաեւ քաղաքական ինստիտուտի, որը հավակնում է արդեն քննարկում է սեփական անվտանգային ուժեր ունենալու հարցը։ Օրինակ, երբ որ տարիներ առաջ ընդհանրապես նման դիսկուրս չկար։ Քաղաքական տեսակետից կարծում եմ ակնհայտ է, որ ԵԱՏՄ անդամությունը հայբխում է նաեւ Հայաստանի արտաքին քաղաքական օրակարգից։ Երկրորդը, տնտեսագետները շատ են այստեղ, ես շատ չեմ սևարվի տնտեսական հակափաստակների վրա, բայց այնուհանդերձ պետք է շեշտեմ հետևյալը, որ դուք լավ գիտեք, ցանկացած անդամություն, ցանկացած վերազգային կառույցին բերում է պարտավորություններ։ Այդ պարտավորությունները կարող եք կոչել նաև, այո, ինքնիշխանության կամավոր փոխանցում կամ պատվիրակում կամ սահմանափակում, ինչպես ուզում եք։ Եվրոմիության անդամ են զուգահեռներ ենք տանում Եվրոմիության եւ ԵԱՏՄ-ի միջև, ապա ակնհայտ է, որ Եվրոմիության անդամ երկրները, օրինակ, շատ ավելի մեծ
սուվերեն իրավունքներ են պատվիրակել Բրյուսելին, եւ սա ի դեպ նաեւ եվրոպական քաղաքական ճգնաժամի պատճառներից մեկը, որտեղ ազգային պետությունները, հասարակությունները դժգոհ են եւ եվրոսկեպտիկների քանակը, որ ավելանում է, նաեւ ավելանում է այն պատճառով, որ ոչ բոլորն են գոհ, որ այդ լիազորությունները պատվիրակված են Բրյուսելին, օրինակ հարկաբյուջետային քաղաքականության, ստանդարտիզացիա եւ այլն։ Այսինքն նորմալ է, որ որևէ պետություն անթամակցելով որևէ վերազգային կառույցին որոշակի լիազորություններ հանձնում է այդ կառույցին, ստանալով այլ արտոնություններ։ Տնտեսական 1-2 թիվ պարզապես հիշեցնեմ, որ այո, դոլարային համարժեքով, օրինակ պարոն Մարուկյանն ասաց, եւ դա կա նաեւ իրենց հիմնավորման մեջ, դոլարային համարժեքով Հայաստանի ՀՆ-ն ընկել է, բայց այլ ավելի շատ է ընկել, եթե դոլարային համարժեքով հաշվեք ՀՆ-ն այն երկրների, որոնք ստորագրել են եվրոպական ասոցիացիան համաձայնագիրը, կարող եք նայել թվերը, եւ Ուկրաինայի, եւ Վրաստանի, եւ Մոլդովայի հնաները շատ ավելի են ընկել դոլարային համարժեքով, քան Հայաստանին։ Կան հնայի անկումը բացառապես դոլարի փոխարժեքի խնդիր այստեղ, եւ ոչ թե տնտեսական հետանցացի։ Նորից կրկնեմ, որ Եվրոասոցացված երկրները այդ 3 հարավելան գործընկերությունից ունեն այդ խնդիրները տնտեսության մեջ ավելի, քան մենք։ Արտահանման եւ ներմուծման թվերի հետ կապված կթողնեմ տնտեսագետներին, պարզապես սա է ուզում ասել, որ ցանկացած ասոցիացիան կամ ինտեգրման գործընթաց պահանջում է նաեւ ինստիտուցիոնալ կայացում։ Եվրոպական միությունը, ինչու է համեմատում Եվրոպական միության հետ, որովհետեւ Ա մեզ ամենամոտ աշխարհագրորեն եւ քաղաքականորեն երկրորդ վերպետական կառույցն է, Բ մեր գործընկերների հիմնավորումների մեջ տողատակերում կար եւ բարձրաձայնվեց նաեւ Եվրոասոցիացիան գործընթացի երակայությունը իրենց համար։ Ինստիտուցիոնալ կայացում պահանջում է ժամանակ։ Եվրոմիությունը առ այսօր կայացնում է իր ինստիտուտները, հղկում է իր ինստիտուտները, որոնք լիարժեք չեն։ Եթե Եվրոմիությունը, որ ունի 60 տարվա պատմություն, այսպես հաշվենք, եւ այսքան երկար ճանապարհից հետո դեռ կայացնում է իր ինստիտուտները, ակնհայտ է, որ Եվրասիական տնտեսական միությունը 2-2.5 տարվա մեջ նույնպես այս դժվարությունները պետք է հաղթահարի։ Հարթ է ամեն ինչ ԵԱՏՄ-ում, ոչ։ Հարթ է ամեն ինչ Եվրամիությունում, ոչ։ Դուք շատ լավ գիտեք, եվրոպական ներքին տնտեսական խնդիրները, ներքին պրոտեկցիոնիզմը, կան այդ խնդիրները կան բոլոր երկրների մակարդակներում։ Հետևաբար այս փաստարկը նույնպես քննադատության չի դիմանում։ Ըստ իս, ռազմական բաղադրիչի հիմնավորումների նույնպես կարծում եմ միակողմանի է մեկնաբանված։ Իհարկե մենք հայտնել ենք մեր մտահոգությունները բոլոր մակարդակներում Ադրբեջանի զենքի մատակարարման հետ կապված։ Սակայն տեսեք, մեր գործընկերները ինչ են ասում։ Ասում են, որ ռազմական հիմնավորումները այսպիսին են, բայց եկեք դուրս գանք տնտեսական միությունից։ Եթե այս հիմնավորումներով ասեն, եկեք դուրս գանք հապկից, ես միտեղ դրամաբանական առումով կանկալեի փաստարկային բազան։ Մեր գործընկերները, ըստ մեր գործընկերների, չեն կատարում իրենց պարտավորությունները, եկեք դուրս գանք ռազմաքաղաքական միավորումից։ Տրամաբանական հարցադրում է։ Բայց ռազմաքաղաքական հիմնավորումներով բերել տնտեսական միությունից դուրս գալու փաստարկը, կարծում եմ, այստեղ նույնպես այդքան էլ ճիշտ չէ։